Հոյիտալեմի գազմագերբաց երկաանտեսի պացման խոսք արդասանեց Հրակ Ավետանյան, որ անդրադարձավ հեղափոխական և աստկային երկերու փոխանցած տասերագիչ և կարևոր պատկաններուն։ Առաջին գադարումով ելույթ ունեցավ երդասարդ երգիչ Լեմագան Հարութ Լափաջյան, որ իր գադարած երկերու շարքին մեկնաբանեց իր սեփական երգը ամենահայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի բարերով և լիբանանահայ երաժիշտ Սետո Բաղդասարյան երաժշտական հորինումով։ Աբա ելույթ ունեցավ Լոս Անջելեսեն ժամանած նախաբես լիբանանապնակ հեղափոխական երկերու մեկնաբան Շահե Սկայան, որ ներկաները խանդավառեց իր երկերով և դպավորեց բոլորը իր հնչեղ ձայնով, ամգադարեց հեղափոխական և աստկային սիրված երկեր, որոնք ոգեշնչեցին երդասարդները և աժանացան անոնց բարձր քնահանդանքին։ Երկաանտեսն երրորդ մասնագիտներ լիբանանահայ երդասարդ Եղչուի Լուսին Դեմիրջյան, որ վերջին շրջանին իր իրերահաջորդ ելույթներով կհրաբուրե ներկաները հայկական երկերու գեղեցիկ մոդուցումով։ Ամբողջ երկաանտեսի ընթացքին երկիչներուն ներակցեցավ Սետո Բաղդասարյանը իր նվագախումբով։ Հոյիտալեմի գազմագերբաց հեղափոխական երկերու այս պարադոնը անգամ միևս է գաբացուցելու, որ լիբանանահայ երդասարդության մոտ յուրահատուկ տեղ ունի աստկային հեղափոխական երկը, որ ոչ միայն կնպաստյան օր հայեցի և աստկային դասերագության, այլ նաև կհամարվի անոր հանաբազ Զորիա հացը։ Երկանտեսյան փոշտեվողությամբ ներգա երդասարդներն ու բադայանները երկեցողությամբ ու ձափերով ընկերակցեցան երկիչներուն, որոնք երկանտեսը եզրափակեցին արնոտ տրոշ երկով։